Ազգային ժողովում բանավեճ եւ փոխադարձ մեղադրանքներ 2023 թվականի բյուջեի կատարողականի հաշվետվության քննարկման փոխարեն։ Հիմքում 3 Բաղրամյան Դեմիրճյան փողոցների Խաչմերուկում Տավուշը հանուն հայրենիքի շարժման կազմակերպած բողոքի ակցիայի ընթացքում ոստիկանության եւ ակցիայի մասնակիցների բախումներն են, որի հետևանքով տուժածներ կան թե քաղաքացիների, թե ոստիկանության ծառայողների շարքերում։ Խորհրդարանական երկրորդ ուժի Հայաստան խմբակցության քարտուղարը հայտարարեց 3 բախումների ամբողջ պատասխանատվությունը իշխանության վրա է։ Երեկվա իրադարձությունները վերահաստատեցին, որ մենք շարունակում ենք գտնվել մի քաղաքական ռեժիմի կառավարման պայմաններում, որը չի խնայում ոչ մի բան, ոչ մի կարմիր գիծ չունի և պատրաստ է ամենաբիրտ մեթոդներով, ամենակոշտ ու հանցավոր գործողություններով ոտնահարի ոչ միայն սահմանադրական կարգը, քաղաքացիների կյանքի և առողջության դեմ կազմակերպի հանցագործություններ, այլ նաև պատրաստ է ամեն ինչ զոհաբերել բացի իր աթոռից։ Արծիկ Մինասյանի խոսքով երեկվա բախումները նախապես հստակ մշակված եւ դրա բաշխմամբ իրականացված գործողություն էր, որը նախապես ուղեկցվել է տեղեկատվական արշավով եւ շարժման առաջնորդին ու աջակիցներին բարգաբեկելու փորձերով։ Այս ամենը պատահական չի արվում։ Այս ամենը արվում է, որովհետև Նիկոլ Փաշինյանը եւ Հայաստանի ներկա քաղաքական ռեժիմը շարունակում է իր հակապետական, իր հակասահմանադրական ընթացքը։ Այս կառավարությունը ոչ լեգիտիմ է, ոչ միայն այն պատճառով, որ զախողել է իր ծրագիրը եւ հիմա գործում է ապօրինի, այլ նաեւ այն պարզ պատճառով, որ ջախջախել է իրավական եւ ժողովրդավարական պետության սահմանադրական հռչակած սկզբունքները։ Սա մի ռեժիմ է, որի օրոք նոր մարտի 1-ը բացառված չեն։ Այնուհետև ընդդիմադիր պատգամավորների եւ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի միջև բանավեճ սկսեց։ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեգամ Նազարյանը դժգոհեց, որ 3 ընդդիմադիր պատգամավորների ելքն ու մուտքը խորհրդարան սահմանափակվել է, ընդդիմադիր պատգամավորներին Դեմիրճյանի մուտքով ներս չեն թողել։ Այսինքն ուզեցել են պատգամավորները գան Դեմիրճյանից մտնեն, իրաց թույլ չեն տվել։ Ոչ, դա սուտ է։ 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 Լավ, վերջացեք։ Վիճաբանություն ամբյոն տեղափոխվեց արդեն ազգային ժողովի նախագահի եւ Հայաստան խմբակցության ղեկավարի միջեւ։ Զոես սատում գնաստերս։ Գնամեաց։ Գնաստերս։ Ինչի ամենը դուք դուքները ավան չի։ Գնաստերս։ Գնաստերս, ես ասեմ ընդհանրապես չեմ թողի, գնա։ Գնա, գնաստերս։ Ինչի ներքևից։ Այն մարդն է, որ արդեն չի թողել, գնա։ Արնվա հետաքրքիր է նա, որ միակ մարդու մեքենայով թույլ եմ տվել, որ ներս մտնի, ինքն է եղել ու այն բանի մոտից։ Ասենք երեսպաշտություն ու սուտն էլ իր չափ ու սահմանը պետք ունենա, էլի։ Երեկվա հարցակումը ոստիկանների վրա անտեսում են, ասում են, գիտեք ինչ չեք թողել ներս մտնենք, այսինքն այդ ընթացքի քարեր են շպրտում ոստիկանների վրա, հարցակվում են։ Վիճաբանությունից հետո ընդդիմությունը լքեց նիստերի դահլիճը, ինչը կառավարող ուժի ղեկավար Հայկ Կոնջերյանի աչքից չվրիպեց։ Իհարկե տհաճ է, որ ընդդիմությունը իր ուրեմն կանոնների համաձայն խրոխտ խոսեց եւ գնաց։ Արդեն ելույթում Հայկ Կոնջերյանը այլ հաջորդականություն տեսավ, նախ նշեց. Երեկվա բախումներից մի քանի ժամ առաջ Բաղրամյան պողոտայում շարժման առաջնորդ Բագրատ Արքեպիսկոպոս Գալստանյանը խոսում էր ներքին թշնամիների մասին, մատնացույց անելով քաղաքացիական պայմանագրին, ապա հայտարարում ազգային ժողով մտնելու մասին։ Կոնջերյանը ընդդիմադիրներին տրոյական ձի համարեց հերթական հոկտեմբերի 27-ի համար։ Փորձում էին ժողովրդի հետ ներխուժել ազգային ժողով, ոչ ոքի համար բնականաբար անակնկալ չի, չէ՞, թե ինչ էին ուզում նրանք անել։ Այնուհետև դեպքերի ուրեմն զարգացման արդյունքում պարզ դարձավ, որ եւ հայտարարվեց իրենց վեղարով առաջնորդի կողմից, որ նրանք փնտրում են նաեւ վարչապետին հաշվի առդար տեսնելու համար։ Սա ըստ էության ահաբեկչության փորձի հստակ դրսևորում էր։ Սա մի բան, այն որ Արտվիկ Մինասյանը այստեղ խոսում է մարտի 1 անելու ինչ որ տարօրինակ մղումների մասին,
Փորձում է ըստ էության կոչել 3 Հայաստանում 2-րդ նոյեմբերի 9-ը իրականացնելու իրենց այլանդակ ծրագիրը։ Հայկ Կոնջորյանը հիշեցրեց 2020 թվականի նոյեմբերի 9-ի իրադարձությունները, երբ սպանության փորձ կատարվեց այդ ժամանակ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի նկատմամբ։ Ըստ նրա, երեկվա դեպքերը 2020-ի իրադարձությունները կրկնելու հերթական փորձն էին։ Հայաստան Դաշինքը նոր Նայիրի Հունանյանի տրոյական ձիներ էստեղ նստած։ Եվ իրենք նպատակաուղված կերպով իրենց պատգամավորներին ուղարկել էին դուրս, որպեսզի այնտեղ իրավիճակը սադրեն։ Առաջի սադրանքը իրագործել են ըստ էության Հայաստան խմբակցության պատգամավորները։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավորները, որոնք ըստ էության բռնությամբ եւ ագրեսիայով փորձում էին տակացնել ժողովրդին եւ հարձակում գործել խորհրդարանի վրա։ Եվ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները 3 բոլոր օրինական միջոցներով կանխել են Հայաստանում 2-րդ հոկտեմբերի 27-ը։ Կանխել են Հայաստանում 2-րդ պետության գլխատումը։ Կանխել են Հայաստանը գուբերնիա դարձնելու նպատակաուղված ծրագիրը։ Նախորդին Բաղրամյան պողոտայում հավաքի ժամանակ ոստիկանության և Տավուշը հանուն հայրենիքի շարժման կողմնակիցների բախման հետևանքով ըստ առողջապահության նախարարության տվյալի բուժօգնությանը դիմել 101 հոգի, քաղաքացիական անձինք և ոստիկաններ։ Անի Օհանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։